Ելի Արցախի ժողովուրդ, խոսքս ուղում եմ այն մարդկանց, ովքեր Արցախից ինձ նման եկել են, հասել են Հայաստան։ Հիմա ինչ վիճակ է, ինչ վիճակ չի, դա հասարակ ժողովուրդը մեղավերջելի, խնդրում եմ վերջին ստիստացիայումս խայտարակ մեկլի անել։ Ոնց հաթա քեց հալակ մարդկանց տները, հալա իմ ծս մարդիկ բարձավատա ինչ հավատոն ընտամ։ Դուք հալա մի հատ եք համը Եվրարեմոնտը քոզում։ Ես Ղարաբաղ դի տոնում թողա, վերևերիմ դարը քրտնին քավս, իմ մամուս դարը քրտնին քավս ստեղծածա։ Պապա զոհված, քերի զոհված, ամի զոհված, բայց ես մարդկանց ես շնորհակալ եմ, որևէտև իրանք իմ խոխիս կողքին կաղնածել։ Հասարակ ժողովուրդը ծզ ծզետի պարտավոր չի ինչ-որ պեն անել, ինչ էլ ծզ տամն ասեցիք սպասիբա, համոթածս, ես ինչ կտրալ, եկալը կլրիվ խայտարակը քանում, պահանջումը քեցիք Քոչարյանին անա պահանջեցիք, քեցիք Սերժին անա պահանջեցիք, քեցիք ինգիդամ հուրանա պահանջեցիք, վեր լեփալն սաղ կյանքը մեր երկիրը լեփալն, իմ պապուս Էմինին շնորհիվ, քեցիք Վիտալի Բալասանյան թաղվածին անա պահանջեցիք, Արայիկին անա պահանջեցիք, Աշկարիկին անա, վեր հին չայցից կերալը լեփալը միջը վեր չի պահեն լա լեփ Խոխած հիվանդ ղաչան կմրալ, ասալըմ խոխիս, խոխիս պեներեցիք, տարեցիք Երևան, վեշ մինի համաձայն այլ չի, իմ խոխիս պիրի Երևան, հունց պայուրանց պարիկամներին սկորի ավո, հունցը միշտ բլոկադին ընթացքում իրեկ անգամ խոխիս պերալըմ ես Երևան, Մին քանի հոգին ընկլալ հիվանդ, մնացածը քեցալն Դուբայ հանգստանալի, դուք յուրանցանա նղացիք, համոտ չի ծզ, արա եթե քու խոխատ մահա փրկվալա, դու պիտի ասի սպասիբա, շնորհակալ եմ հինչեր տամըք, ես հուվուկ տրալ դուք, ես հենգ օրա գիդմըք վենում մաշինումնում քոնինում, հասեի իշեցիք, խոխեք սեր, վեշերա, թա ինչ ագիմ չում, ինչ զիբիլում պերալ, Նենում ես ստղը մանքի, մաշինի մեջ չինիմ կենում, բայց ես կյանքում ասեմ չում ինձ պարտավորոն, պարտավորը մեր պետությունն ալա վեր մզետի ըրալչի, համոթացոս, հունց թաթա Եվրոլյուքս տները քոզում, կարողա Եվրոլյուքսում նկլայլող կինալիս, բերիք պերանը սպեշ մեկլի անել, են էլ է մարդիկոն ուզում հուվեր քանդվաստանայա եկալ, համոթացոս, հունց թաթաստի, ես ասեմ ինձ մին կուչ իր Վարսավիրանոց էլ տան վեր մեջին պենինի, լի բանյայինի լհագոնա, հիվանդ հաշմանդամ խոխահոնի, մեն ասես որ բալնիցը մը, կյանքի հետի կրևատ ամս էին մուրացանին բալնիցին ռջին, քանի օրա խոխիս կարըմ չմ, ես դյուս կիրիմ, վեր տոն չոնիմ, տեղ չոնիմ, դու կնգալը կինգի դամ ինչ եվրո ռեմոտների հետ այք ընգով, լրիվ խայտարակը կանում մս, ես հասկանում չո, մունք հայնք, հասկանումըք, մունք հայնք, Ղարաբաղցի Հայաստանցի կավեջ, համոթացած, ինչ Ղարաբաղցի Հայաստանցի, հայոնք, այդ մարդկանց հրած պենը դուք ստի մեկան է, վեր Երևան ծինկյար, Հայաստան ծինկյար Ղարաբաղ, այս վիճակը ուրասնետ իրին, ծզարա վեշ մինի երևի տեղ չի տալ, համոթացած, ստի մի բաշակ ճուր չուկ տվալ այդ մարդկանց վեր ստղ ծարը, կյարիս ինլա Ղարաբաղ, մենք եկաց հուրանա եք պահանջում, էլի իմ ասում, քեցիք Սերժին անա պահանջեցիք, քեցիք Քոչարյանին անա պահանջեցիք, Վիտալի Բալասանյանին, Արայիկին անա պահանջեցիք, հուվուկ տրալ դուք, ուրանա եք պահանջում, Խիան Նիկոլը մեղավեր, լացեր կլանն է մեղավեր, ես կանտարե կայալա, Նիկոլ հա Նիկոլ, Նիկոլ հա մին այդ իր բարը կսվերալ, հացիք մի զոնբի էլ դուք ունիք, համոթացրած, ոշքի եկիք, խայտարակ մեկ անել, հազար ենկեր դրմանուս վիվասելի քարտի հետ էլիք, կինամ հեքիաթն է պատմում վիվասելումը, համոչիցս, Այդ հազար ենքեր դրամ վեշ մինին ջուբում ընկավ էջ, խերիք ծս խայտարականում, դուք ծս խայտարակը նելավ, խայտարակը կանում նա վեր Մուկարժանի իքլ է սրան։ Ինձ էտ է ամենակարևոր սրպություն են ավեր թողալ եմ Ղարաբաղ, իմ պապուս հենգիսն ավեր կրեց աչում պերին, ջանինամը տոնը, ատտակը տոնը, աշխատող մարդը ամեն տեղեր բենք անե, խրեք պայ հվակողի նման ծս խայտարակը ռեցիք, համոթացս, են էլ է մարդիկ ընանում ուվեր իրեք չորս մագազին ալ, ագիմ չում ինչ էր ալ, տեղրնեն տակ-տակ տեղա, վրնենի ա, կացա շատ կներեք, վեր մագազին են թողալ ընդող, լավա տրալ վեր տիա տրալ, բա բաղթի մտացա չեք վեր պամիդորը 3000 դրաման ծախալըք, բաղթի մտացա չեք վեր 200 դրամանուց աղը 3000 դրաման ծախալըք, համով չի ծս, եկալոք հուրանայիք ինչ պահանջում, ծեքիտ փող չկա կինասարիս, ես տի եշ մնալի տեղ չոնի, մարդել կա մնալի տող ոնե, էնա լիկը տներ ոնե, բայց եկաց տղել իր պասմա պետություն ալա, պետություն չկա է, ձեր պետությունը Արցախնալ են, վեր պահալ չոք, պայքարալ չոք, կեցակ զոմբիի նման կաղնալ Արայիկը կպեներալ, խեիք սուսրա միջև խթողալ չիք է, յուրան ասաց է վերամա Ղարաբաղցին սովացինի կկյա գալոստիկը սպուկ կրտա, խեկեցա չգալոստիկը պուկտուվալ,